Բարև ձեզ, ով դիտում եք ՄՈԱՄԲԵ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Ընտրությունների նշանակման մասին այսօր արձակած կարգադրությամբ նախագահ Սալոմե Զրաբիշվիլին ընտրությունների օրը նշանակել է հոկտեմբերի 31-ը եւ դիմել բնակչությանը։ Այսօր ստորագրեցի ընտրությունները հայտարարող ակտը։ Մեր երկում խորհրդարանական ընտրությունները կանցկացվեն հոկտեմբերի 31-ին, ինչպես նախատեսում է մեր սահմանադրությունը։ Ցանկանում եմ դիմել հասարակությանը եւ հորդորել հնարավորինս խաղաղ անցկացնել նախընտրական այս երկու ամիսը։ Այսօրվա պայմաններում, երբ մենք արդեն անցել ենք COVID-ի համավարակը եւ բավական բարդ տարին, անհրաժեշտ է, որ շատ հանգիստ պատրաստվենք ընտրություններին։ Այս ընտրություններն ունեն առանձնահատուկ նշանակություն։ Մենք դրանով հնարավորություն ունենք վերահաստատել մեր երկրի ժողովրդավարությունը, այնպես ինչպես մի քանի ամիս առաջ մենք կարողացանք ցույց տալ աշխարհին, որ կարող ենք կառավարել այսպիսի բարդ համավարակը եւ որ մենք պատասխանատու ենք մեր քաղաքացիների համար։ Հենց այսպես էլ պետք է անցկացնենք ընտրությունները։ Գիտեմ եւ հավատում եմ, որ կարող ենք մոտալուտ ընտրություններն անցկացնել խաղաղ եւ թափանցիկ։ 30 տարի առաջ, 1990 թվականի հոկտեմբերի 28-ին, այն ժամանակ էլ Վրաստանն անցկացրել ժողովրդավարական ընտրություն։ Մենք պետք է շարունակենք այս ավանդույթը, ամրապնդենք այն եւ աշխարհին ներկայանանք որպես ծայրահեղ ժողովրդավարական երկիր։ Մենք դա կարող ենք անել, ասել է նախագահը։ Վրաստանի առաջին ալիքը հատուկ կերպով է պատրաստվում 2020 թվականի խորհրդարանական ընտրությունների համար։ Վաղվանից հեռուստաընկերության բոլոր հարթակները կգործեն արտակարգ ռեժիմով։ Առաջին ալիքը եթերաժամ կտրամադրի ոչ միայն որակավորված սուբյեկտներին, այլև բոլոր քաղաքական կուսակցություններին եւ ասոցիացիաներին, որոնց կգրանցի կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Եթերաժամ կտրամադրվի նաեւ նախընտրական բանավեճերի համար։ Զուգահեռաբար լրատվական ծառայության լրագրողները կաշխատեն առցանց BBC-ի դասընթացավարի հետ, ստանալով հանձնարարականներ ընտրական գործընթացների լուսաբանման վերաբերյալ։ Առաջին ալիքի ներքին մոնիթորինգի միջոցով հատուկ ստեղծված ծրագիրը ոչ միայն կհաշվարկի քաղաքական սուբյեկտների լուսաբանման ուղղակի ժամանակը, այլև կանդրադառնա թեմատիկային։ Մոնիթորինգի արդյունքները կհարաբերակվի Մեկ TV Jeff Webkayki նոր Արչևնեբի 2020 ենթա Webkaykum։ Վաղը պաշտոնապես մեկնարկում է 2020 թվականի նախընտրական քարոզարշավը, ուժի մեջ են մտնում օրենքով սահմանված կանոնակարգերը։ Խորհրդարանը սկսում է ընտրական օրենսգրքում նախատեսված փոփոխությունների քննարկումը, որը նախաձեռնել էր իշխող կուսակցությունը։ Եվրոպական Վրաստան կուսակցությունը պետությունից պահանջում է հետաքրքրվել հայրենասերների դաշինքի Ռուսաստանի հետ կապերով եւ հետաքննել գործը։ Էլենե Խոշտարիայի խոսքով ինքը մի քանի օր առաջ դիմել էր դատախազություն գործը քննելու հանդրանքով, սակայն գերատեսչությունից պատասխանը ստացել, որ հետաքնչության հիմք չկա։ Խոշտարիայի խոսքով Ռուսաստանը հայրենասերների դաշինքի աջակցությամբ փորձում է միջամտել ընտրություններում եւ հավելել, որ պետությունը պարտավոր է պաշտպանել իր քաղաքացիներին Ռուսաստանի թշնամական քաղաքականությունից։ Գյորգի Վաշաձեն անդրադարձել է երկում տիրող հանցավոր իրավիճակին։ Աղմաշենե Բելիի շինարարի ռազմավարություն կուսակցության ղեկավարի խոսքով պաշտոնական վիճակագրությունը ցույց է տալիս, որ միջին վերջին տարիներին այս ոլորտում իրավիճակը վատթարանում է։ Վաշաձեի խոսքով պատճառն իրավապահպանությունների կողմից ռեսուրսների ոչ արդյունավետ եւ ոչ պատշաճ կերպով օգտագործումն է։ Համաճարակի պայմաններում համաշխարհային տնտեսական ճգնաժամի ֆոնին Վրաստանը պահպանել է իր վարկային վարկանիշը։ Standard & Poor's միջազգային վարկանշային ընկերությունն անփոփոխ է թողել BB մակարդակը։ Ընկերությունն իջեցրել է մի քանի երկրների՝ Էստոնիայի, Սերբիայի, Սլովակիայի, Ուզբեկստանի, Հունաստանի, Բուլղարիայի եւ Պորտուգալիայի վարկանիշերը։ Զեկույցի համաձայն դրական է գնահատվում Վրաստանի կառավարության գործունեությունը կենսաթոշակային բարփոխումների եւ ավանների ապահովագրման առումով։ Վարկանշային ընկերության կանխատեսմամբ կորոնավիրուսային համաճարակի տարածումը կանխելու նպատակով իրականացվող կանխարգելիչ միջոցառումների արդյունքում 2020 թվականին տնտեսական անկումը կկազմի 6%, իսկ Վրաստանի տնտեսությունը 2019 թվականի մակարդակին կվերադառնա 2022 թվականին։ Պոլիսին երկրի տնտեսությունը նվազել է 5.5%-ով, սակայն այս ցուցանիշը նախորդ ամիսների համեմատ բարելավվել է։ 2020 թվականի 7 ամսվա միջին ցուցանիշը կազմում է -5.8%։ Ազգային վիճակագրության վարչության տվյալների համաձայն անկում է նկատվում գրեթե բոլոր ոլորտներում։ Կառավարությունը կանխատեսում է, որ COVID-19-ի պատճառած բացասական հետևանքների պատճառով երկրի տնտեսությունը տարեվերջին կկազմի 4%, իսկ 2021 թվականից կվերսկսվի աճի միտումը։
Նախորդ օրվա ընթացքում Վրաստանում հաստատվել է կորոնավիրուսի 18 նոր դեպք, որից 11-ը ներմուծված են, իսկ 7-ը կոնտակտավոր, 5 Նաիջերիայից, 2-ն էլ Թուրքիայի քաղաքացիներ։ Վարակակերները հիմնականում Գարդաբանիում, Մեստիայում, Ազբեգիում և Քոբուլեթիում երկրորդական և երրորդական վարակման դեպքեր են։ Ինչ վերաբերում է պետական անվտանգության ծառայության վարակված աշխատակիցներին, ապա այս դեպքը դեռ չի տալիս խոսելու նոր կլաստերի մասին։ Ինչ վերաբերում է ապաքինվածներին, ապա վերջին մեկ օրվա ընթացքում վարակը հաղթահարել է 19 պացիենտ։ Վաղվանից երկրում ուժի մեջ է մտնում երեխաների իրավունքների օրենսգիրքը։ Խորհրդարանի և դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներն օրենքների մեջ մտնելուց առաջ մեկ անգամ ևս խոսել են դրա կարևորության մասին և գնահատել կատարված աշխատանքը։ Հանդիպմանը մասնակցում էին նաև տեղական ինքնակառավարման երրորդ սեկտորի և քրոնական դավանանքների ներկայացուցիչները, ովքեր ակտիվորեն մասնակցում էին օրենսգրքի քննարկմանը։ Մոտ 2 ժամ է տևել Թամար Բաչալիաշվիլուն պատկանող մեքենայի տեխնիկական փորձաքննությունը։ Մեքենան առայժմ գտնվում է Ռուստավի Քվեմո քարտլի ոստիկանության բաժանմունքի բակում։ Ընտանիքի փաստաբանը հայտարարում է, որ նախնական քրությամբ մեծ հավանականությամբ քարշակն օգտագործված չէ։ Նրա խոսքով ընտանիքը հույս ուներ, որ մեքենայում կգտնվեր հիշողության քարտը, սակայն չկար։ Բաչալիաշվիլու հոր խոսքով վնասված է վարորդի կողքի նստատեղի դուռը։ Պարզաբանումների ալերը նաև գործի դատախազը, ով նշում է, որ փորձաքննությունը պետք է պատասխանի այն հարցին, թե տեղում հայտնաբերվել բերված մեքենայի հետքերն ինչքանով են պատկանում Բաչալիաշվիլու մեքենային։ Իրակլի Ղարիբաշվինին զինծառայողներին շնորհավորել է խաղապահների օրվա կապակցությամբ։ Միջազգային առաքելությունում գտնվող զինծառայողներից ստացել են տեղեկություններ տեղում տիրող իրավիճակի մասին։ 1999 թվականի օգոստոսի 31-ին խաղապահ առաքելություն իրականացնելու համար Կոսովոյը մեկնել վրացական առաջին խաղարար դասակը, և հենց այդ օրը Պաշտպանության նախարարությունը հրճակել է խաղապահների օր։ Պացիենտների հարազատների միադրանքները Սիթի Մեդիկալ Կլինիկայի բժշկական անձնակազմին։ Նրանց խոսքով բժիշկներն ու բուժքույրերը ֆիզիկական բռնության են ենթարկել 77-ամյա կնոջը։ Ընտանիքի անդամների խոսքով կնոջ ձեռքերի վրա նկատվում են կապտուկներ, ինչպես նաև կոտրված է բժիշկային հեռախոսը, ինչի կապակցությամբ կլինիկայում արդեն ընթանում են քննչական գործողություններ։ Կլինիկայի տնօրենը հերքում է կատարվածը և նշում, որ կլինիկայի բժիշկների անմեղությունը հաստատում է նաև վերակենդանացման բաժանմունքի տեսախցիկները։ Պատահարը հերքում է նաև վերակենդանացման բաժանմունքի վարիչ Կոբաբալիաշվիլին։ Նրա խոսքով պացիենտն ուներ թթվածնի պակաս, ինչը հանգեցրել է խոսել անհիմն դեպքերի մասին։ Փաստի ուսումնասիրությունը դեռ չի սկսել բժշկական գործունեության կարգավորման գործակալությունը։ Գործակալից հայտնում են, որ բողոքարկման դեպքում նրանք նույնպես կներգրավեն գործընթացում և կուսումնասիրեն, թե արդյոք թերություններ եղել են պացիենտին տրամադրվող բժշկական օգնության որակի առումով։ Լիսի ճանապարհին պարեկային ոստիկանության մեքենան բախվել է անչափահասին, դերահասը հիվանդանոց տեղափոխվելուն պես մահացել է։ Վրաստանի դատախազությունը սկսել է հետաքնություն Վրաստանի քրեական օրենսգրքի 276-րդ հոդվածի 6-րդ մասով, ինչը նախատեսում է ճանապարհային երթևեկության անվտանգության կանոնների խախտում, որը և հանգեցրել է մարդու կյանքի կորստին։ Ինչպես նշված է դատախազության տարածած հայտարարության մեջ, քրեական գործով կատարվում են բոլոր անհրաժեշտ քննչական և դատավարական գործողությունները։ Եվ վերջում Մինսկում բողոքի ցույցերի ընթացքում ձերբակալված քաղաքացիների թիվը հասել է մոտ 140-ի։ Այս մասին հայտնում է Բելարուսի ներքին գործերի նախարարությունը։ Գերդեշչության մամուլի խոսնակ Օլգա Չեմոդանովան նշել է, որ սա վերջնական տվյալները չէ, և նախարարությունը հետագայում կհրապարակի ձերբակալվածների ամբողջական ցուցակը։ Ձերբակալվածները մեղադրվում են ապօրինի հավաքներին մասնակցելու մեջ։ Բելարուսում արդեն 22 օր է, ինչ շարունակվում են բողոքի ցույցերը։ Ցուցարարները պահանջում են կրկին անցկացնել նախագահական ընտրություններ և պատժել նրանց, ովքեր մեղավոր են խաղ ցուցարարների դեմ ուժ գործադրելու մեջ։ Այժմ համար նախատեսել էինք այսքանը, սպասեք մեր գլխավոր թողարկման ժամը 20:00-ին առայժմ։